հրատապ արտակարգ դեպք արարատի մարզում ինչ է կատարվել հարգելի բարեկամներ միշտ ձեր ցանցին ասելս եթե մեկ լայք Արտակարգ դեպք Արարատի մարզում։ Զոհ ունենք։ 6th Times Squadron գրում է։ Այսօր հոկտեմբերի 16-ի սپانություն է տեղի ունեցել Արարատի մարզում։ Ժամը 00:45-ի սահմաններում Արտաշատ բժշկական կենտրոնից ոստիկանության Արտաշատի բաժին ահազանգ է ստացվել, որ գրսկავաննակի ծախկեսի առաջային մակերեսի կտրած ցակած վերկեր թվով 2 ծախբասկի կողմնային մակերեսի կտրած վերկեր թվով 2-ը ղլխի գագաթային շրջանի պատրված Արիոնա հոսողվեր ախտորոշмам ինենց մոտ է տեղափոխվել մի քաղաքացի, ով ակտուացիան, ճգալով մահացել է։ Ոստիկաններն ու քննիչները բարձրել են, որ մահացած Արարատի մարզի դալար Գյուղի բնակիչ եւ 30-ամյա Գևորգ Պետրոսյանն է։ Փաստի արդի Արարատի մարզային քնչական վարչությունում հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենքի 104 հոդվածի առաջին մասի հատկանիշներով։ Արարատի մարզի ոստիկաններն ու մարզային քնչական վարչության քնիչները՝ տակհետքերով ձernարկելով անդրաժեշտ օպերատիվ հետախուզակայ եւ քնչական համատեղ գործողություններ նշված ման ենթարկել դալար գյուղի բնակիչ 20-ամյա Սերյոժա Սիմոնյանին։ Բարձվել է, որ նույն օրը ժամը 00:00-ի սահմաններում ինձ գյուղի Սաղաթելյան փողոցում Սիմոնյանը վիճաբանել է Պետրոսյանի հետ, որի ընթացքում իր մոտ եղած մահակով հարվածել է վերջինիս գլխին, իսկ հետո դանակով հարվածել գրսկավանդակին։ Բացի Պատրիարք Կիրիլի քննիրանցից։ Կրոնական առաջնորդների ձևաճապը կարևոր ձևաճապ է անկասկած։ Նկատում է կողմերի միջև փոխ ըմրմանը։ Հայտարելել է Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ խոսնակ Մարիա Զախարովան՝ անրադառնալով Մոսկվայում տեղի ունեցած հանդիպմանը։ Խոսքը Ռուսաստանի պատրիարքի, Կովկասի մահմեդականների առաջնորդի եւ ամենայն հայոց կաթողիկոսի երակո հանդիպման մասին է։ Մենք ելնում ենք նրանից, որ հոկտեմբերի 13-ին Մոսկվայում կայացած հանդիպումը կցարայի հայ-ադրբեջանական հարաբերությունների ղեկավարմանը եւ անդրկովկասում ընդհանուր իադրության առողջացմանը։ Ներարգյալ վստահության ամրապնդման, հումանիտար հրատապ խնդիրների լուծման եւ իհարկե մշակութային կրոնական ժառանգության օբյեկտների պահպանմանը։ Սա եւս մեկ շատ կարեւոր ձեվաչափ է խնդիրները հartifactIdը եւ վստահության եւ երկխուստյան մթնոլորտ ստեղծելու համար, հայտարարել է Զախարովան։ Նա նշել է, որ այդ ձեվաչափով հանդիպումը առաջին անգամը չէ։ ԵՎ այս հանգամանքը Թերևս արժան է փոքրինչ ավելի հանգամանալից ուշադրության։ Իսկապես Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի հոկեյվոր առաջնորդների երկա կողմ հանդիպումը առաջին անգամը չէ։ Առաջին անգամն է պատերազմից հետո, իսկ ահա պատերազմից առաջ եղած ժամանակաշրջանում տարբեր տարիներին եղել են մի քանի հանդիպումներ, եւ հենց այդ հանգամանքը հարց է առաջացնում թե ինչ խնդիրներ են լուծվել այդ նախքին հանդիպումներում։ Եթե դրանք խոչորհող հաշվով չեն ազդել ընդհանուր իրավիճակի վրա։ Ամենայն դեպս այդ իրավիճակը լայն քայլերով գնացել է դեպի լայնաչափ պատերազմ սկսած 2012-2013 թվականներից։ Հետևաբար հարց է առաջանում, թե այդ ընթացքում տեղի ունեցած հոգևոր առաջնորդների երակող համդիպումները ինչով են նպաստել, որպեսզի այի ճանապարը, այսպես ասած, շարունակվի եւ հաստատվի թող վստահության այն փիսի մթնոլորտը Որը կբացառի իր օրինակ Ադրբեջանի բարձրագույն իշխանության մակարդակով հայատյացության քարոզը ու ադրբեջանական միամբողջ զերուն դու հանդրություն հայերի հանդեպ մահաբեր ապելությամբ լծնելը։ Եթե օրինակ ադրբեջանցիների հոգևոր առաջնորդ փաշազադեն աներ հակարակ քարոզ, եթե կոջ աներ ադրբեջանցիներին լծվել ոչ թե ապելության, այլ խաղաղության մղումով, ապա այդ դեպքում գոնե հասկանալի կլիներ այսպես ասած երրակողմ հոգևոր ջանքի հանգամանքը բայց ադրբեջանի հոգևոր առաջնորդը դույզը իսկչի նպաստել այդ երկրում հաղաղության մտայնության եւ մտնոլորտի տարածմանը ործ իսկչի արել իշխանության ապելության քաղաքականությանը հակազդելու ուղղությամ վստահեմ թերևս առաջանում է բարձ հարց այս դեպքում ուրիշ ինչ խնդիրներ են լուծել հոգևոր առաջնորդների երրակողմ հանդիպումները ոչ միայն պատերազմը որ ինչ որ մարդասիրական խնդիրներ լուծեն պատերազմից հետո։ Համենայն դեպս Երևի թե ակնառու է որ դրված եւ լուծված խնդիրները որովե կապչեն ունեն զել խաղաղության հետ եւ հարցը առաջանում ունեն այդ կապը հիմա եւ որն է դրավականությունը ու նաեւ գինը։ Իսկ այս հարցի պատասխանը թերևս հարաբերակված միուս տեղեկությունն է։ Այս դեպքում երկ կողմ՝ Պատրիարք Կիրիլի եւ Գարեգին II-ի հանդիպման արձանքում։ Համենայն դեպս հղումը արվում է հենց այդ հանդիպմանը։ Մոսկվայի Պատիարքարանը՝ իր Telegram-յան հաւելքում տեղեկություն է հրապարակել, որ Ռուս ուղղափար եկեղեցին կայացրել է Հայաստանում թեմ հիմնելու որոշում։ Այդ թեմի նորաստեղծ հովվապետը ըստ երեկությամ ունենալու է Երևանի և հայոց Տիթողոսը։ Լրտիսով ակնառու է, որ Ռուս ուղղափար եկեղեցին հոգևոր առաջնորդների հանդիպումներով լուսում է իր քննիները, իսկ հայկական կողմի լուսա-քննիները շարունակում են լինել անորոշ։ Боевики Хаят-Тахри Раш-Шам нанесли множественные удары по российским военным в Сирии. Боевики группировки Хаят-Тахри Раш-Шам и турецкая артиллерия атаковали позиции российских и сирийских военных, расположенные в районе населенного пункта Урум-Эль-Кубра. Это первое открытое нападение боевиков и турецких сил на позиции российских военных с применением артиллерии и танков. Данные на этот счет представлены российским телеграм-сообществом Reverse Site of the Medal. Согласно представленным данным, несколько часов назад боевики и турецкие силы открыли огонь по позициям российских и сирийских военных, проигнорировав тот факт, что ранее российская сторона информировала Анкаре о нахождении здесь российских войск. Данных о разрушениях, пострадавших и жертвах к текущему часу нет, однако, такая эскалация свидетельствует о том, что российские силы будут атаковать боевиков и турецкие позиции в ответ, также игнорируя какие-либо доводы Анкары. Боевики Хаят-Тахрир аш обстреляли расположение российских и сирийских военных в районе населенного пункта Урум-Иль-Кубра к западу от Алеппо, сказано в сообщении. Ранее турецкая сторона уже понесла крупнейшие единовременные потери на территории Сирии после удара российского истребителя-бомбардировщика Су-34 по объекту, в котором находились турецкие войска, что не исключает вероятности того, что район, из которого велся обстрел по российским военным, также будет накрыт воздушными ударами. Под ударами Турции, российские военные начали отступление из Айн-Исы. Боевики заявили об отступлении российских военных из Айн-Исы. Три ранее расположенных на территории сирийского города Айн-Иса российских военных базы, назначением которых было недопущение прорыва террористов в регион, были эвакуированы. По данным боевиков, в результате мощных ударов артиллерии, в том числе и со стороны турецкой армии, сирийская армия начала отступление, а позднее под прикрытием вертолетов ВКС России, были эвакуированы и сами наблюдательные пункты. На представленных видеокадрах можно увидеть моменты эвакуации российских и сирийских военных из Айнысы. В колонии находятся военные грузовики, бронетранспортеры и легкая бронированная техника, при этом в небе находятся российские вертолеты, осуществляющие организацию безопасного отхода российских и сирийских военных. На данный момент в распоряжении информационно-новостного агентства Авиа. Проимеются сведения о том, что российские и сирийские войска были развернуты в районе населенного пункта Тель-Аль-Саман, находящегося к северу от Раки. Российская сторона пока что не прокомментировала отход российских и сирийских сил из Айны-Исы. Однако турецкие СМИ уже преподносят это как бегство, пытаясь тем самым вынудить Курдов сдать регион без столкновений. Тем не менее, ранее российская сторона заявила о том, что любое наступление турецких войск и боевиков приведет к мгновенному ответу со стороны России, и именно по этой причине боевики до сих пор не решаются пойти на какие-либо действия.